Ճանորևս, Սարդնար, մենք նպատակ էինք պահել, բարձրացանք Սուրբ Հովհաննես, ունեցանք բալիկ, որը մեզ շատ ուրախացրեց։ Փոքրիկ տղան իր ծնունդով Խուշուդյանների ընտանիքում նոր հույս ու լույս է բերել։ Հովհաննեսը 44-օրյա պատերազմում անմահացած Սենիկ Խուշուդյանի եղբայրն է։ Ծնվել է 3 կիլոգրամ 200 գրամ քաշով և 52 սանտիմետր հասակով։ Ինքը շատ խելոք բալիկ է։ Հա, երեկա չարացե, որով 45-ից դուրս է եկել, չարացել է։ Հա։ Շքվոնց քնում է, անց էլ դուրս է ելնում, զարթնում է։ Շատ լավ բալիկ է։ Հովհաննեսի ծնունդը շատ սպասված էր, թեև առողջական լուրջ խնդիրներին և մի շարք դժվարություններին ծնողները կարողացան պայքարել և լույս աշխարհ բերել փոքրիկին։ Ինչպես իրենք են ասում, հղիության 9 ամիսներին Սուրբ Հովհաննեսը ում անունով կնքել են տղային, իրենց օգնեց և ուժ տվեց։ Հիմա այս ընտանիքում տխրության և ցավի հետ նշմարվում է նաև երջանկությունն ու ապրելու ցանկությունը։ Ծրփի տված երեխայա ու շատ դժվարությամբ ունեցա, հա, վիճակս մի քիչ լավ չէր, բայց փարքաստու։ Փոքրիկի ծնունդը մեր համար մի ուրիշ աշխարհ էր, այն որ նոր հույս, նոր հավատ կյանքի հանդեպ, հայրենիքի հանդեպ, ազգի հանդեպ, մենք նորից ցանկացանք, որ ապրենք։ Մենք շատ ենք ուզել, շատ-շատ ենք ուզել, որ մենք նորից որդի ունենանք ու Աստված մեզ պարգևեց այդ որդին։ Ինչ է։ Փոքրիկին խնամել ընտանիքի յուրաքանչյուր անդամի համար մեծ ուրախություն է։ Ասում են, ձայնը լսելուն պես շտապում են նրա մոտ։ Հովհաննեսը մի ուրիշ ձևի փոխեց մեր աշխարհը։ Երբ որ ես դուրսն եմ լինում ու անկախ ամենից տուն եմ գնում, նույնիսկ եթե նա քնած է, իմ համար կարևոր չի, դի առաջինը ես գնամ իրան տեսնեմ։ Այն կարոտը սառնեմ, ես շատ եմ կարոտել։ Այդ կարոտը փորձում եմ ես այդ փուճուրից վերցնեմ։ Հովհաննեսը նման չէ ոչ Սենիկին, ոչ էլ իր երկու քույրերին, ասում է հայրը և հավելում, թեև Սենիկի բացակայության պատճառով են որոշել նորից որդի ունենալ, բայց նրա մեջ իրենց անմահացած տղային չեն փնտրում։ Ես անձամբ ցանկացել եմ, որ Հովհաննեսը իր համար լինի, ինքը լինի իր տեղը, ոչ թե Սենիկի տեղը։ Սենիկը մեր համար բարձրություն է, Սենիկը մեր համար մեր սրբությունն է, Սենիկը մեր համար միշտ կա։ Դրա համար մենք որոշեցինք, որ Հովհաննեսը պիտի գա ու գա իր տեղը։ Սենիկը ծառայության էր մեկնել 2019 թվականին, ինչպես հայտն է վերհիշում, ուրախ ու բարձր տրամադրությամբ։ Ծառայողական պարտքը պաշտպանության բանակում էր կատարում, կրտսեր սերժանտ էր, խիզախ և իր ուժերի վրա վստահ զինծառայող։ Սենիկը ավելի շատ դարել է այդ մարդը, այդ խիզախ, այդ արին, այդ քաջը, ավելի շատ պատերազմական իրավիճակից ելնելով։ Հայրենիքը պաշտպանելը Սենիկի համար պարզապես զինվորական պարտականություն չէր, ուստի առավելագույն նվիրումով նետվել էր մարտի և պայքարում էր անմնացորդ։ Ինքը երբեք չի տրտընջացի, չի նեղվե, նույնիսկ պատերազմի ժամանակ ինքը չի բողոքե, շատ ըմբռնումով էր մոտենում ամեն ինչին, ոչինչ, այսօր լավ չի, վաղը լավ կլնի, ինձ թվում է այս խոսքերը միշտ եղել է իր մոտ։ Եվ իսկապես Սենիկը հավատում էր, որ ամեն ինչ լավ է լինելու։ Պատմում է նույն դիրքում իր որդու և Սենիկի հետ կրված կամավորականն ու պահեստազորի սպան։ Ասացենք, ասում էր, պապ, մի հատ չես պատկերացնի, չար տղա կա, ինչ ասում եմ չի լսում, որովհետև շատ դուխով է, ամեն տեղ քիթը խոթում է, հա, ու ասում եմ, չի լսում հրամանը, չէ, ասում եմ, դա չէ։ Ասում եմ, եկել կտեսնես մի տեղից կկորի, մեկ էլ կգասմ, մի ցելի վեշմեշոք, ասում եմ, պատրոններ հավաքած, որոնք որ ասենք մարտի ժամանակ կարան թափթփվեն, եւ իսկ ինքը խնամքով հավաքում բերում էր։ Իրանք վիրավորված հրամանատար են ունեցել, ասում եմ, փոխ էին, ասում եմ, փոխում որ օգնեին, տանեին, ասում եմ, Սենիկին չէր կարող ասել, թող փոխվի էլի մյուսի հետ, որ չհոգնես։ Չէ, ես կտանեմ ինչ-ի վերջ, ու համեմատած Սենիկի ֆիզիկական տվյալները կառուցվածքը, համեմատած մյուսների հետ, երկու անգամ տարբերվում։ Սենիկը փոքրամարմին, նիհար, ու այդ իր փոքրամարմնության մեջ իր այդ պատրաստակամությունը, իր դուխը, ամեն ինչին ես պետք է գնամ, ամեն ինչը ես պետք է անեմ։ Սենիկ Խուշուդյանը կրվեց սեպտեմբերի 27-ից մինչև հոկտեմբերի 21-ը, սկզբում ջրականում, ապա վարանդայում և հադրութում, նա այնտեղ էր, որտեղ կար անհրաժեշտություն։ Խում կար, որ ուզում է առաջադրանք տայի, արդեն էլ չպետք ասեի Սենիկ,
Եթե ես 1-2-ի անունը տալիս, ինք արդեն կանգնած էր։ Սենիկն իր բաժին կռիվը մղեց 25 օր և հերթական սխրանքը կատարելիս վիրավոր հրամանատարին օգնության շտապելիս վիրավորվեց նաև ինքը։ Սակայն այսքանով ամեն ինչ չավարտվեց։ Մարտական դիրքից վիրավորներին հոսպիտալ տեղափոխող մեքենան, որում նաև զինվորն էր, հայտնվեց ճշնամու կրակի տակ։ Ինքը ոչ միայն վերջ մնացել է պայքարել, այլ իր կյանքը տվել է, որովհետև ինքը սենց էր մտածում, եթե ես չանեմ ով անի։ Սենիկը իր որոշման մեջ հստակ է եղել, իր ընկերների կողքին է եղել, իր ընկերների հետ է եղել։ Իր ընտրությունը ինքը կատարել է՝ պահել հայրենիքը իր այրան գնով։ Պահել է, ինքը արել է այն ամենը, ինչը կաներ ցանկացած մեկ այլ անձ։ Թեև ցավն անչափելի է, բայց հայրը վստահ է, որդու կիսատ գործը պետք է շարունակեն նոր սերունդները, նաև փոքրիկ Հովանեսը, որին արդեն պատմում են եղբոր սխրանքների մասին։ Ես հիմա արդեն, երբ որ գրկում եմ Հովանեսին, արդեն պատմում եմ եղբոր մասին, բայց երբ որ մեծացավ, միանշանակ ինքը մանրակրկիտ իմանալու է իր եղբոր պատմությունը, չէ՞ որ մենք ունենք հասցե, ունենք փողոց, որտեղ եղբոր անունով է, բնականաբար պիտի պատմեմ, պիտի իմանա, ոնց եղավ, ինչի համար դարձավ մեր փողոցը Սենիկ Խուրշուդյանի անունով։ Ինչպես Սենիկին, Հովանեսին ևս դասիրակելու և մեծացնելու են նույն հայրենասիրական ոգով, հայրենիքն անսահման սիրելու գաղափարով։ Ես մտածում եմ, որ Հովանեսը արդեն հայրենասիրական ոգով ծնվել է։ Ես տենց եմ մտածում, որովհետև ինքը հայ է առաջինը, ինքը ամենաառաջինը հայ է, ինքը ծնվել է հայի ընտանիքում, հետևաբար իր մեջ այդ հայրենասիրությունը կա։ Ես համոզված եմ, որ լիքը բաներ ինքը ունենալու է Սենիկից, ժառանգած, կամքի ուժը, համարձակությունը։ Խուրշուդյանների ընտանիքը վստահ է, միայն ծնունդներով, ապրելով և արարելով կարող ենք ոտքի կանգնել և առաջ շարժվել։ Եվ կյանքի հանդեպ նոր հույս ու հավատ են մաղթում նաև մյուս որդեգորույս ծնողներին։ Օրինակ ենք ծառայում, որ բոլորն էլ ունենան, բոլորն էլ ուրախանան։ Ես փոքրիկ բալիկ, սիրուն։ Չէ՞ գանց։ Խորդ կտամ բոլորին, բոլորին, նորաստեղծ ընտանիքներին, թող երեխաներ ունենան, թող շատ ունենան, մեզ այս շատ լինելը կարևոր է, ու խորդ կտամ, որ անպայման որդիներ ունենան, թող հզոր որդիներ ունենան, քաջ Վարդաններ, քաջ Դավիթներ, Մոնթեններ, մենք շատ, մեզ շատ են պետք, մեր այս ազգին շատ է պետք, հերոս մարդիկ շատ են։ Լաուրա Մամյան, Ռուբեն Մնացականյան, Զինուշ